Zhangatsats tak lugh arkatsakhntrutyan den. Arants margunak zinvats ujeri aisor mer taratsashrjanum chi karogh linel havasarakshrutyun, uremen yev khaghutyun u kayunutyun. Mer banaki dern aisor chi samanakhakvum miayn yerkri sammanneri pashpanutyam. Միջազգային խորացող ինտեգրացիան ենթադրում են նոր խնդիրներ տարբերություններով, որոնք լուծվում են հաջողությամբ։ Հարգելի զինվորներ և սպաներ, այսօրը պետական ու համաժողովրդական լինելուց բացի նաև ձեր մասնագիտական տոնն է։ Մասնագիտություն, որ առանց չափազանցության կարելի է համարել առաքելություն ու կոչում, արժանիորեն շարունակելու հայոց զինուժի պատմական հաղթանակների երթը։ Ձեր գերխնդիրն է ապահովել հայրենիքի անվտանգությունը։ Ձեր մասնագիտական բարձր որակներով, արդի տեխնիկական միջոցներին կատարելապես տիրապետելու հմտությամբ, բարյակամային հատկանիշներով ու հայրենասիրական խրոխտ կեցվածքով դուք հուսալիորեն կանգնած եք ցանկացած ոտնձգության դեմ, և որևէ սադրանքի հեղինակ հաստատապես պետք է լուրջ հակահարվածներ, նաև մեծ անակնկալներ սպասի հայկական բանակից։ Չհասկանալ սա առնվազն միամտություն է։ Մարդկանց, ազգերի, պետությունների իրավունքները հարգող յուրաքանչյուր նորմալ երկրի համար ամենամեծ հաղթանակը պատերազմը կանխելն է։ Դուք դա անում եք լիարժեքորեն, պատվախնդիր կերպով, և վայելում եք մեր ժողովրդի սերը, հարգանքն ու վստահությունը։ Կրկին շնորհավորելով այս քառապանց տոնի արդիվ, մաղթում եմ, որ մեր երկրում ու տարածաշրջանում միշտ տիրի խաղաղություն, որ մեր ժողովուրդը շարունակի իր խաղաղ աշխատանքն ու արարումը հանուն Հայաստանի հզորացման և վերելքի, փառք հայկական բանակին և կեցցե Հայաստանի Հանրապետությունը։ Հայոց բանակի կազմավորման 18-րդ տարեդարձին նվիրված այսօրվա միջոցառումների եզրափակիչ ակորդը եղավ Սպենդիարյանի անվան օպերայի և բալետի պետական ակադեմիական թատրոնում տեղի ունեցած տոնական համերգը։ Համերգին ներկա էին Հայաստանի Հանրապետության նախագահ Սերժ Սարգսյանը, տիկնոջ Ռիտա Սարգսյանի հետ, Հայաստանի Հանրապետության երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանը, տիկնոջ հետ, ներկա էին նաև Լեռնային Ղարաբաղի Հանրապետության նախագահ Բակո Սահակյանը, Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նախագահ Հովիկ Աբրահամյանը, վարչապետ Տիգրան Սարգսյանը, ազգային անվտանգության ծառայության պետ Գորի Հակոբյանը, ոստիկանապետ Ալիք Սարգսյանը, ազգային անվտանգության խորհրդի քարտուղար Արթուր Բաղդասարյանը, Հայաստանում հավատարմագրված դիվանագիտական առաքելությունների ներկայացուցիչներ։ Հանդիսավոր պայմաններում ներբերվեց Հայաստանի Հանրապետության և զինված ուժերի մարտական դրոշները։ Ողջունի խոսքով հանդես եկավ Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարար Սեյրան Օհանյանը։ Շնորհավորում եմ մեր ժողովրդին հայոց ազգային բանակի կազմավորման 18-րդ տարեդարձի արդիվ։ Հավերժ փառք և խոնարհում հայրենի երկրի ազատության համար ընկած հերոսների հիշատակին։ Փառք այս զինվորականությանը, այն զինվորին, ով այս պահին աչալուրջ կանգնած մեր հայրենիքի սահմանագլխին, խաղաղություն է պարգևում մեր ժողովրդին։ Ծնունդը շնորհավոր հայոց բանակ, մենք դեռ շատ բան պիտի ապացուցենք, մնալով հաղթողի մեր դիրքում, առիթ պահելով նվիրական խաղաղությունը, բոլորին ներշնչենք նույն համոզմունքը, որ դրության տերը նա է, ով վերջին տասնամյակների և ընդհանրապես բոլոր ժամանակների ամենափայլուն ռազմական հաղթանակներից մեկի հեղինակն է, և յուրաքանչյուրիս մեջ գլուխ պիտի բարձրացնի այն նույն հպարտությունը, որ մենք ազգովին հավաքական մի ուժ ենք, ու մեր անունն է հայկական բանակ։
Պաշտպանության նախարարի ողջույնի խոսքին հաջորդել է տոնական համերգ հայ երկարվեստի և պարարվեստի ճանաչված գործիչների մասնակցությամբ։ Հաջորդ տեսանյութը փոքրիկ անդրադարձ է Հայաստանի զինված ուժերի ստեղծման ու կայացման պատմությանը։ Իր ծանրագույն մակարումներով, դառնություններով ու հաղթանակներով լի պատմության ընթացքում հայ ժողովուրդը ծնել է բազմաթիվ զորականներ, որոնք հաղթանակներ են պարգևել օտար երկրներին։ Կայսրեր, որոնց իշխանության օրոք ծաղկունք են ապել օտար երկրներ, ճկուն դիվանագետները, պետական գործիչներ, որոնք ամրացրել են օտար պետականության հիմքերը։ Պատմական նույն էլ ժամանակահատվածներում հայ ժողովուրդը չի ունեցել պետականություն ու տառապել է թշնամիների լծի տակ։ 20-րդ դարավերջի ազգային ինքնագիտակության զարթոնքն ու Արցախյան ավատամարտը անկախ պետականության ձևավորմանը զուգընթաց օրվա հրամայական դարձեցին պետության կարևորագույն բաղկացուցչի ազգային բանակի ստեղծումը։ Երջանկահիշատակ սպարապետ Վազգեն Սարգսյանի առաջնորդությամբ հայրենի հողի պաշտպանության համար ստեղծած ֆիդայական ջոկատների համախմբմամբ ու դրանց հենքի վրա 1992-ին սկսվեց կանոնավոր բանակի ձևավորումը։ Ժամանակակից պատերազմում ու գլխավոր դերը պատկանում է զինտեխնիկային ու ռազմավեստին, հաղթելու համար անհրաժեշտ էր ունենալ մի կառույց, որի բոլոր օղակները գործում են համաչափ և փոխկապակցված, և որտեղ գերիշխողը կարգապահությունն է։ Ազգային բանակ ստեղծելը միայն պետության հոգսը չէր, այն ծնվում էր համաժողովրդական հոգացության ներքո։ Հայկական բանակի կայացման ընթացքը կարելի է պայմանականորեն 3 փուլի բաժանել։ Առաջինը ընդգրկում է 1988-ի փետրվարից մինչև 1992-ի մայիս ամիսն ընկած ժամանակահատվածը, երբ Ղարաբաղյան շարժման ընդլայնման և հայ-ադրբեջանական հարաբերությունների ծայրաստիճան սրված պայմաններում Հայաստանի և Արցախի բնակչության ռազմական անվտանգության ապահովումը դարձավ կարևորագույն խնդիր։ Այս փուլում հայ կրվողն իր արյամբ ու ոգեղենությամբ բացահայտում էր պատերազմի անմարդկային էության հակառակ երեսը, հայրենական պատերազմի անբացատրելի հմայքը։ Այս փուլին հատուկ է նաև գործողությունների տարերային բնույթը, անկազմակերպվածությունը, ինչը հղի է լուրջ վտանգներով, իրավիճակը թելադրում էր այլ մոտեցում։ Երկրորդ փուլն սկսվում է 1992 թվականի հունիսից և տևում է մինչև 1994-ի մայիսը, երբ նորանկախ Հայաստանի Հանրապետությունը Լեռնային Ղարաբաղի Հանրապետության հետ միասին, ներքաշված լինելով Ադրբեջանի դեմ ծանր պատերազմի մեջ, քայքայված տնտեսությամբ Սովահար իր կորուսների կսկիցը մարսով ժողովրդով կերտում էր ազգային բանակը, նրա հետ կապելով իր ապագան։ Նորաստեղ բանակային ստորաբաժանումները հաշված օրերի մարզումներից հետո ուղարկվում էին ռազմաճակատ։ Երրորդ փուլը սկսվում է 1994 թվականի հունիսից և շարունակվում է մինչ օրս։ Այն պայմանականորեն կարելի է կոչել բանակաշինության փուլ։ Հրադադարից հետո ընկած այս ժամանակահատվածում գլխավոր կարգախոսը դառնում է բանակի մարտունակության բարձրացումը, այսինքն զորատեսակների կայուն զարգացում, միջին և բարձր սպայակազմի կրթական մակարդակի բարձրացում, կարգապահության համրապնդում, բանակ հասարակություն կապի ջերմացում և զինվորականների կյանքի պայմանների բարելավում։ Այս փուլում բանակը ներկայանում է որպես ձևավորման և կատարելագործման ընթացքում գտնվող ժամանակակից ռազմապաշտպանական համակարգ։ Այս ամենով անդերձ հայկական բանակի ուժն առաջին հերթին մարդիկ են, ոչ մի գերժամանակակից ռազմական տեխնիկա երբևէ չի կարող փոխարինել մարդկային գործոնը, իսկ հայի դեպքում մարդը նշանակում է անկոտրում ոգի, ազնազողություն, կորով։ Հենց այս հատկանիշների շնորհիվ է որակը գերազանցում քանակին և թույլ տալիս հայոց բանակն անվանել տարածաշրջանի ամենամարտունակ զինուժը։ Արկադի Գրիգորյան, Արմենիա հեռուստաընկերություն։ Արցախյան ազատամարտում ձեռք բերած հաղթանակից հետո ձեռնամուխ եղան կանոնավոր բանակի կազմավորմանը։ Հազարավոր նվիրյալներ նահատակվեցին հանուն հաղթանակի, հանուն պետականության կայացման ու հայապահպանության։ Բանակի կազմավորումը դժվարին ճանապարհ անցավ։ Հանրապետության զորամասերում այսօր նշվել է բանակի տոնը։ Մեր նկարանոխումբը եղել է զորամասերից մեկում, զինվորների հետ նշել տոնը ու գրի առել նրանց տպավորությունները։ Հրաձգային հատուկ գունտ են առաջին զորամասերից է, որտեղից և բանակաշինության հիմքը դրվեց։ Զորամասն ունեցել է այնպիսի նվիրյալներ, ինչպիսիք են Ջիվան Աբրահամյանը, Նվեր Սաֆարյանը։ Շքանշանների արժանացած 100-ից ավելի զինվորականներ ունի գունդը։ Այստեղ կա թանգարան ու գրադարան, որը հագեցած է պատմության մասին հարուստ գրականությամբ։ Զորամասում այսօր հավուր պատշաճի նշում էին բանակի տոնն ու վստահությամբ ասում, որ չնայած երիտասարդ տարիքին մեր բանակը դարձել է պետության ապահովության գրավականը։ Ծնունդով գյումրեցի Լեոնիդ Նահապետյանն արդեն 20 ամիս է ծառայում է բանակում, ապագա իրավաբանը զորացրվելուց հետո որոշել է աշխատել իր մասնագիտությամբ։ Լեոնիդը համոզված է, որ բանակը մեր ազգային արժեքներից է։ Այսօր մեր բանակը 18 տարեկան է, նորակոչիկի տարիք, սակայն այն իր մեջ կրում է մեր քաջ նախնիների հայրենասիրությունն ու քաջությունը, իմաստությունը։ Ինչ է տալիս